Անպայման, որովհետև падգամավորը չի կարա ստանա, օրենքը թույլ չի տալի։ Իսկ իրանք այնքան են ստանում։ Իսկ այս Սրբուհի Գայլանին հարցվեն, ասում են, ինչքան պարգևա վճարես, ասում եմ, չեմ անում 7 միլիոն, 8, ասեք կոպեկներ էլ 1 միլիոն էսիա, 1 միլիոն էյան, ասկի չի էլ հիշում ինքը։ Ստացել է, ճիշտ է հիմա կնայի էլի հաշվին, ասենք կոպեկա գցած է էլի հիմա, ասենք ինքը $200,000 ինչ է իր համար մի հատ տուն, որ չլինի Ալիևի համար սահմանադրություն գրող աղջիկ, ասենք Ալիևն է դոլարով միլիարդ հատեր, ասենք ինչ պրոբլեմա։ Հա, բայց սա ապօրինի հարստացման կոնկրետ փաստեր են, որը պիտի հենց հետ գա։ Ձեզ ասում են, հեսա օրենքի մեջ ենք մտցնելու պարգևավճարները, տեսնենք ոնց եք հրաժարվելու դրանից։ Իրավունք չունեն, ոչ մի հանրային ծառայող չի կարող ինքն իր վարձատրությունը բարելավելու մասին օրենք ընդունել։ Այսինքն, եթե հիմա օրենք ընդունվի, դա պետք է վերաբերվի հաջորդ գումարման ազգային ժողովին։ Գանք բանակին, ծառայության ժամանակ քննելը, երեք մեկնաբանները խաղաղությունը դրա համար չեն քնում, դրա համար են քնում հիմա, իսկ առաջ վախենում են, որ թշնամի կկրակի։ Դե իր տրամաբանության որն է, բանակ պետք չէ, դա ընդհանրապես ինչ որ խաղաղություն չեն գնում բանակ։ Ասեք իզուր տեղը հել եմ գնում եմ պետության հաշվի, խաղաղություն այնա տունը քո համար քնեն չի պետք է մահվան դեպքեր լինի, էլի։ Էս դրանց ասած է հեսա, չէ, խաղաղություն, հա։ Էլ մեզ բանակ պետք չի գրել է ծրագրում։ Ասում եմ բանակը պետության անվտանգության ռեզերվային միջոց է։ Սահմանադրությանը հակասող դրույթ է, Սահմանադրության 14 հոդվածն ասում է զինված ուժերը ապահովում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային սահմանների անձեռնմխելիությունը։ Այսինքն բանակի վրա, զինված ուժերի վրա հայրենիքի սահմանների պաշտպանությունը սահմանադրական ֆունկցիա է, որ կապ չունի երկրի ղեկավարն ով է, ով չի, խմած է, օյաղ է, քնած է, արթուն է, ճաշարանում է, թե դահլիճում է։ Զինված ուժերը պիտի մեր երկրի անվտանգությունը ապահովի, դրա սահմանադրական ֆունկցիան է։ Հանել են բանակից սահմանադրական ֆունկցիան, ասում են ռեզերվայի բանը, եթե հանկարծ տենանք ուրիշ ճար չկա, բանակ է, դե հիմա թող զբաղվեն, էլի։ Ինչ ասես։ Զարյան, հենց նոր խոսելով արտարադատության նախարար Սրբուհի Գայլանի մասին, դուք գործածեցիք մի կապակցություն Ալիևի համար սահմանադրություն գրող։ Ճիշտ այդպես։ Խնդրում եմ ասեք, սա վիրավորանք է, սա զրպարտություն է, ինչ է։ Չէ, ինչն է վիրավորանք։ Բայց ասենք վիրավորանք, ձեր կարծիքով վիրավորանքն ու զրպարտությունը որ դրվագին կարող վերաբերել։ Ես հարցը ձեզ եմ տալիս, պարոն։ Չէ, ես կարծում եմ, որ ես իմ խոսքում որևէ մեկին որ վիրավորել եմ, ոչ է զրպարտություն։ Իսկ ունեք փաստեր, որ Սրբուհի Գայլանը Ալիևի ցուցումով է գրում սահմանադրություն կամ Ալիևի համար է գրում սահմանադրություն, եթե դիցուկ Տիկին Գայլանը որոշի, ասենք, քաղաքայց ներկայացնել։ Եթե ներկայացնի դատարանում կարող եք ապացուցել, որ նա Ալիևի ցուցումով է այդ։ Եթե ներկայացնի քննարկենք, ես քանի դեռ այդ հայցը չկա, այդ հայցի պատասխան դիրքորոշում չեմ կարող ներկայացնել։ Երբ որ հայցը լինի Պարոն Ղազարյան, եթե համանման մի մեղադրանք էլ ձեզ հասցեագրվեր, դուք քաղաքայց կներկայացնեիք նման բառապաշարով։ Հիմա ճիշտ ասած ես պատրաստում եմ Վահագն Ալեքսանյանի իմ հասցեին հնչած վիրավորանքների եւ Ռուբինյանի կապակցությամբ քաղաքայց ներկայացնել։ Այո։ Մի ճշտում էլ, իսկ ճիշտ է, Այդ ազգային ժողովին իսկ նորից Չինաստանից մի 2 տոննա սունկ բերելու, հալուցինոգեն սունկ բերելու մասին այդ պատումը դուք եք պատմել պարոն Սամվել Կարապետյանին, նա էլ հավատացել է ձեր պատմածին եւ իր տանը ճեպազրույցի ժամանակ պատմում էր որպես ճշմարիտ։ Ես չգիտեմ թե տեղեկությունը դուք որտեղից եք ստացել, կարծում եմ ճիշտ կլինի այդ տեղեկության աղբյուրից ճշտել դրա հավաստիությունը։ Ես դա չեք պատմել։ Ես ասում եմ լավ կլինի, որ դուք ումից որ լսել եք, դուք ասացիք ոչ որ մեկից լսել եք, չէ՞։ Դա ինձնից չեք լսել։ Այ ումից որ լսել եք, փորձեք իրանից հավաստիացումներ ստանալ, թե ինքը ինչով է ապացուցում, որ այդ պատմության հեղինակն է։ Մի հարց է, իսկ դուք պարոն Կարապետյանից փորձել եք ճշտել ինքը այդ պատմությունը ումից է լսել։ Չէ, ես չեմ ճշտել։ Ես բավարարվել եմ միայն այդ պատմության մասին պարոն Կարապետյանի պատումով։